Պիտի շարունակեմ այն սկսած խոսքը, որ մենք սկսեցինք Հուդայի թղթից. Սիրելիներ, մեծ ջանքով հանձն առա, որպեսզի գրեմ ձեզ ձեր հասարակած հավատքի համար, փրկության համար եւ այն հավատքի համար, որ մեկ անգամ եւ ընդմիշտ տրվեց մեզ։ Մենք պիտի մեր հավատքի մասին տեղեկություններ ունենանք։ Հիշում եք որտեղից սկսեցինք։ Սկսեցինք այնտեղից, որ Աստված մեզ հնարավորություն է տվել ծանոթ լինելու այն հավատքի վարդապետությանը, որ մեզ տրված է։ Հետո հիշում եք, սկսեցինք սկզբից։ Աստված կա։ Ալելույա։ Սա մեծագույն հրճակում է, Աստված կա։ Երկրորդ, սկսեցինք, շարունակեցինք։ Նա ոչ միայն կա, այլ նա խոսում է։ Ալելույա։ Այնուհետև ճշմարտության մասին, ի՞նչ է ճշմարտությունը, նա է ճշմարտությունը, Հիսուսն է ճշմարտությունը, առանց ճշմարտության երկրի վրա չկա ոչինչ։ Հետո հասանք այնտեղ, իսկ ի՞նչ սխալ ընթացավ, որտեղ ծրագիրը խափանվեց։ Հասկանում եք, որ մեղանչումի մասին էր խոսքը, որ մեղանչումը մարդու, Աստծո ծրագրերը եւ մտադրությունները ժամանակավորապես խափանեց, բայց Աստված, եթե ժամանակավորապես թույլ է տալիս ինչ որ բան ծրվի, հավիտենական իր ծրագրի մեջ ամեն բան ինչպես մտահղացել է, այնպես էլ իրականացնում է։ Որպեսզի դա իրականացներ, Աստված ուղղակի ներխուժեց աշխարհ, ներխուժեց մեր կյանքերի մեջ, մեղքին հակադրելով իր արդար որդուն, իր արդարադատությունը չզոհելով, իր արդար պահանջը կատարեց, պատժելով իր որդուն։ Այնուհետև Սուրբ Հոգու մասին խոսեցինք, Սուրբ Հոգին, որ ամեն տեղ է եւ ամենի կողքին եւ ամենի մեջ։ Այնուհետև մարդու փոփոխության մասին, բայց սա դեռ ամբողջական չի, ես փոփոխության մասին նորից մեկ պատգամով կխոսեմ։ Հաշտություն, որ Աստված մեզ հաշտեցրեց իր հետ, իր որդու միջոցով։ Եկեղեցու մասին խոսեցինք, Սուրբ կյանքի մասին խոսեցինք եւ կյանքի սրբության մասին խոսեցինք։ Եվ այսօր իսկ ինչով է այս ամենը վերջանալու։ Թեման դեռ կշարունակվի։ Ես ուղղակի սա հիշեցրեցի ձեզ, ինչով այս ամենը պիտի վերջանա։ Ուզում եմ ուշադիր հետևեք, խնդրում եմ, երբեմն շատ լուրջ բաները չես կարողանում այնպես ինչպես, որ դու հասկանում ես կամ Աստված հասկացրել է քեզ, փոխանցես։ Եվ դրա համար խնդրում եմ, լուրջ եղեք, ուշադիր, որ ոչինչ բաց չթողեք։ Սկսեմ մի պատմությունից։ 19-րդ դարի ռուս մեծագույն գրող, վիպասան, մեծ քրիստոնյա, մեծ մտածող Ֆյոդոր Դաստայևսկին, տարված լինելով ֆրանսիական ուտոպիստական սոցիալիզմի գաղափարներով, նա այդ ռուս մեծ ինտելեկտուալը սկսեց հաճախել գաղտնի խմբակներ, որոնց ցարը համարում էր հակակառավարական դավադրություն։ Որոշ ժամանակ հետո այս ամենը բացահայտվեց եւ Դաստայևսկուն դատապարտեցին 8 տարվա տաժանակրության Սիբիրի բանտերում։ Որոշ ժամանակ հետո հայտնում են նրան, որ փոխվել է դատավճիռը մահապատժով, գնտագահարության միջոցով։ Ձմեռային մի տախտուկ օր Դաստայևսկուն մի քանի ուրիշ բանտարկալների հետ տանում են գնտագահարության վայր եւ կանգնեցնում են գնտագահարողների, հրացանավորների առջ։ Պահուզում եմ պատկերացնեք, զինվորական չինովնիկը կարդում է բարձրաձայն համապատասխան պատժի վերաբերյալ որոշումը դատարանի, քահանան բոլորին հերթով առաջ է կանչում եւ հնարավորություն տալիս, որ ամեն մեկը իր ձեռքում եղած խաչը համբյուրի, վերջապես առաջի երեք մարդուն կապում են սյուներին, եւ Դաստայևսկին, որ ուշադիր հետևում էր այս ամենին, գիտակցում էր, որ հաջորդն ինքն է,
Այնուհետև զինվորները բոլոր բանտարկյալների աչքերը, դատապարտվածների աչքերը փակում են կապոցներով եւ Դաստայևսկին գրում է, որ զգում էր, թե ինչպիսի սուրժ սեղմոց էր իր ստամոքսում զգում, ինչպիսի սպազմ։ Գրակողները համապատասխան հրահանգից հետո բարձրացրեցին իրենց հրացանները, նշան վերցրեցին թիրախների վրա եւ քարացան, սպասելով հրամանին, որ սեղմեն ձկանը։ Դաստայևսկին լարվելուց քարացել էր։ Սպասումը թված հավերժության չափ ձգվեց, երբ նորից թմբուկների հարվածների ձայնը լսվեց, որ դաթարի նշան էր, թողնել, ադբոյ, չկրակել։ Ցնցված կատարվածից այս ամենին հետևող Դաստայևսկին չէր հասկանում, ինչ է տեղի ունենում։ Հետո կրակողները համապատասխան հրահանգից հետո իջեցրեցին իրենց հրացանները եւ զինվորները հանեցին դատապարտվածների աչքերի կապոցները։ Ամբողջ խմբին ներառյալ Դաստայևսկուն ցարը ներել էր։ Այսքանը ես կարդացի մի պատճառով, որ դրանից անմիջապես հետո իր գրած նամակին անդրադառնամ, որ ինքը դրանից անմիջապես հետո նամակ գրեց իր եղբորը, եւ ես հիմա կարդում եմ մի հատված այդ նամակից եւ հատուկ նպատակով։ Երբ հետ եմ նայում կատարվածին, մտածում եմ, որքան իզուր ժամանակ վատնվեց, որքան ժամանակ կորավ մոլորությունների մեջ, սխալների, անգործությունների մեջ, ինչպես ես չէի գնահատում այդ թանկ ժամանակը, քանի անգամ ես մեղանչեցի իմ սրտի եւ իմ հոգու առջև, իմ սիրտը հիմա այունով է լցվում, կյանքը պարգև է, հիմա կյանքս փոխելով վերածնվում եմ նոր ձևի մեջ, եղբայր, երդվում եմ քեզ, ես չեմ կորցնելու հույսս եւ պահպանելու եմ հոգիս եւ սիրտս մաքուր եւ սրբության մեջ, ես վերածնվելու եմ դեպի լավը, ահա ամբողջ իմ հույսը եւ ամբողջ իմ մխիթարությունը վերջ մեջբերման։ Մոտալուտ մահապատիժը եւ 8 տարվա սիբիրյան բանտային տաժանակրությունը տվեցին Դաստայևսկուն յուրահատուկ մի պարգև, մի նվեր, հնարավորություն նայելու կյանքին, արդեն գտնվելով նրա վերջնագծի մոտ։ Մեզանից շատերը երբեք չեն կարող, ինչպես նաև նա, հասկանալ, ինչն է իրականում հանդիսանում ամենագլխավորը, եթե մեկ անգամ գոնե հայտնված չլինենք կյանքի վերջնագծի մոտ։ Բարեբախտաբար ասեմ, թե դժբախտաբար, մի օր ես հայտնվեցի այդ վերջնագծի մոտ, 17 տարի առաջ, 45 տարեկանում, երբ որ դուք արդեն գիտեք, սրտիս հետին պատը 5.5 սանտիմետր ճակել էր, եւ ես պիտի մեռնեի մեծ ինֆարկտի պատճառով։ Ուշադրություն, հայացքը կյանքի վերջնագծի մոտ Դաստայևսկու համար դարձավ այն հարթակը, որ ստեղծի այն վեհափառ վեպերը, որոնք լիքն են անհավանական, աներևակայելի հայտնություններով մարդու մասին, բարու և չարի պայքարի մասին։ Երբ որ դուք հանդիպում եք մի մեծ տաղանդավոր մարդու, երբ որ դուք հանդիպում եք մի աստվածային մարդու, երբ որ նրանից լսում եք աստվածային գաղափարներ, այդ մարդը հաստատ
այդ մարդը անպայման կյանքի վերջնագծի մոտ եթե չի եղել, կյանքի վերջնագծի մասին անպայման հստակ պատկերացում ունի։ Այլապես դա հնարավոր չի լինի։ Դաստայևսկին դարձավ այն մարդը, որ օգնեց իր վեպերով շատ շատերին, որ չկորցնեն այն քրիստոնյական կրակը և դիմանան և հաղթեն սովետական միության 70 տարիների խավարին։ Ռուս մեծ այլախոհ և մեծ մտածող ու փիլիսոփա գրող Սալժենիցինը գրում է, որ ես իմ ներշնչումը վերցրել եմ Դաստայևսկու գործերից։ Իսկ նա գուլագներում էր եղել և ամբողջ կյանքը պայքարեց ազատության համար։ Եվ ես մի փոքր մեջբերում, և ես կանցնեմ պատգամին։ Ալբեր Կամյուն, ֆրանսիացի այդ մեծ մաթեմատիկոսը, փիլիսոփան, մտածողը, գրել է, ես սովորել եմ կյանքի նայել վերջից, որ կարողանամ ապրել սկզբում։ Մենք բոլորս ուզում ենք այսօրվա մասին խոսել, մենք բոլորս ուզում ենք այսօր լավ լինի, մենք բոլորս ուզում ենք գրպաններումս այսօր լինի շատ, մենք ուզում ենք այսօր լինենք հաջող, մենք ուզում ենք ամեն ինչ լինի այսօր, բայց ուզում եմ քեզ ասեմ, ամեն ինչ չի այսօրվա համար և ամեն ինչ չի հիմիկվա համար, կյանքը շարունակվում է, այսօր կա, որպիսի ապագան քեզ համար լինի ապահով։ Ալելույա։ Այս մարդն ասում էր, ես սովորել եմ կյանքին նայել վերջից։ Սիրելի բարեկամներ, սիրելի քրիստոնյաներ, քույրեր, եղբայրներ, կյանքին նայեց վերջից, որովհետև մի օր այս ամենն անցնում է։ Ես հիմա նայում եմ, այնքան գեղեցիկ ես, մի օր ծերանալու ես, մազերդ մի օր սպիտակելու է կամ թափվելու է բուրդ։ Հասկանում եք որտեղից, մի օր դու նայելու ես քեզ ու չես հավանելու, մի օր փորձելու ես անել այն ինչ, որ շատ լավ ստացվում էր առաջ, չի ստացվելու։ Մենակ ես եմ ծերանալու մեջ, էլ կա ինպես ծերացող մարդ, Սամ եղբայր ինչ կասես, դե դուր դեռ երիտասարդ ես, ալելույա։ Իսկ որտեղ է վերջը, իսկ ինչ է վերջը, իսկ երբ է վերջը, ինչպես է գալու վերջը, ինչ պիտի լինենք մենք վերջում։ Սաղմոս 39:7 համարը, և հիմա ինչ բանի սպասեմ, ով տեր, իմ հույսը քեզ վրա է, ալելույա, փառք Տիրոջը։ Ինչի սպասեմ, իմ հույսը քո վրա է, ալելույա, ինձ հետ եք։ Ես այսօր վերջի մասին պիտի խոսեմ, արդեն գլխի ընկաք, շատ է կարևոր, որ դու իմանաս վերջի մասին, եթե վերջով մենք չապրենք, այսօրվա դժվարությունները մեզ կկործանեն, մեզ կընկճեն, մեզ կհաղթեն, բայց ինչ էլ որ լինի, ես գիտեմ իմ վերջը, ինչ էլ որ լինի, ես գիտեմ ինչ կա ինձ համար պատրաստված, իմ փառքի հույսը չի մեռել, ամեն օր նորոգվում է, որքան ծերանում եմ, այնքան նորոգվում է, որքան մոտ եմ զգում այդ հույսի մեջ մտնելը, այնքան դա ինձ համար իրական է դառնում, շոշափելի, այնքան նյութական է դառնում ու խտանում է ինձ համար։ Եվ ես հասկանում եմ, օ, ամեն շնորհքների Աստվածը շնորհք է տալիս ծերությանը դիմանալ, ծերությունը թեթև տանել, ալելույա։ Իմ Աստվածը, քո Աստվածը, ամեն շնորհքների Աստվածն է, այսպես է գրված Հռոմացի թղթում, ամեն շնորհքների Աստվածը, ինչ վիճակում էլ հայտնվես, մտածի, Աստծո համար փակուղի չկա, փակուղում չես հայտնվելու, կնայես վերև ու կտեսնես այդ իրավիճակի համար պատրաստված ամեն շնորհքների Աստծո քեզ համար պատրաստված բաժինը, որովհետև դու ամեն օր աղոթում ես, մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր էլ,
այն օրը երկնքից կիջնի այդ օրվա հացը եւ քեզ կկշտացնի եւ դու սովամահ չես լինի ոչ հոգով եւ ոչ մարմնով ալելույա ուրեմն քրիստոնյաները հավատում են որ քրիստոս նորից գալու է բայց նա այս անգամ գալու է փառքով եւ զորությունով Իմ փրկիչը, քո փրկիչը, որին պաշտում ենք, որին ծառայում ենք, որի համար դրել ենք ամեն բան ինչ ունենք, նա գալու է, վերադառնալու է։ Մեծ հանձնառությամբ գրեցի ձեր հասարակած փրկության մասին եւ այն հավատքի, որ տրված է մեզ մեկ անգամ եւ ընդմիշտ։ Ես այս մասին եմ խոսում։ Գալու է փրկիչը, որ դատի կենթանիներին եւ մեռելներին եւ նորոգի ստեղծագործությունը Հիսուս գալու է որ դատի կենթանիներին եւ մեռելներին ալելույա Հիսուս գալու է որպես դատավոր փառքով եւ զորությունով չի գալու որպես մի մաքի որ խուզողների առաջ տանում էին խոնարհությամբ էլ ինքը գնում էր չի գալիս մի մաքի որի միրուկը պիտի փիտեին որին պիտի խաչեին գալիս է որպես տերերի տեր թագավորների թագավոր փառքով եւ զորությունով որ դատի կենտանիներին ու մեռելներին եւ այն ժամանակ նա վերջնականապես պիտի հաստատի Աստծո թակավորությունը թեկուզ մենք հիմա մինչև վերջ չենք կարողանում հասկանալ լինելով նրա եկեղեցում նրա հետ երկնքի արքայության ամեն գաղտնիքներն ու խորհուրդները թեկուզ որ նաև տրված են մեզ որովհետև Հիսուս մի օր աշակերտներին ասավ ձեզ տրված է հասկանալ երկնքի արքայության խորհուրդները Բայց մինչև վերջ մենք չենք կարողանում հասկանանք։ Դրա համար Հիսուս օրինակներով եւ առակներով էր ներկայացնում երկնքի արքայությունը եւ ասում էր. «Նման է երկնքի արքայությունը մի մարդու, որ իր այգու մեջ բարի սերմ ցանեց, թշնամին բերեց որոմներ ցանեց»։ Այնուհետեւ ասում էր. «Երկնքի արքայությունը նման է մանանեխի հատի»։ Հետո ասում էր. «Նման է թթխմորի, որ մի կին վերցրեց ու խմորի մեջ դրեց»։ Հետո ասում էր. Արտի մեջ թաքցրած գանձի նման երկնքի արքայությունը հետո ասում էր թանկագին մարթա մարգարիտ որոնող մարթի է նման երկնքի արքայությունը հետո ասում էր ծովը գցած ուրկանի է նման երկնքի արքայությունը հետո դա ասելուց հետո հարցրեց աշակերտներին հասկացաք նրանք էլ ասեցին այո ես մեծ կասկածանք ունեմ թե նրանք հասկացան իսկ դու հասկացար ալելույա Բայց ես չեմ ընկճվում, որ ամեն ինչ չեմ հասկացել։ Ես այն օրը ամեն բան պիտի հասկանամ։ Եվ նայեք տեսեք։ Հետո ասում էր, երկնքի արքայությունը դրսևած երևացող բաներով չի, երկնքի արքայությունը ձեր ներսում է։ Հետո Պողոսն էլ այս եղած թնջուկին ավելացնում էր իր բաժինը։ Խրտնաբանությունը եւ ասում էր երկնքի արքայությունը ուտելիք եւ խմելիք չի այլ արդարություն է խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով հասկացաք ալելույա փառք Տիրոջը հիմա մենք տեսնում ենք ինչպես խավար հայլու մեջ բայց այն ժամանակ կտեսնենք իրականում ինչպես կա Առաջի Կորինթացից 13-րդում Պողոս Առաքյալը գիտենալով որ այս հարցերը միևնույնն է մենք մի օր տալու ենք եւ այ կանգնելու ենք այդ հարցերի առաջ ու ասենք ձերքս մի օր Պողոսը երևի տեսավ Ռուբիկին որ պիտի կանգնի ու ասի ես ամենը չեմ հասկանում դրա համար ինձ մխիթարեց ու ասա հիմա որովհետեւ հիմա աղոտ ենք տեսնում ինչպես խավար ապակու միջով բայց այն ժամանակ Երես առ երես կտեսնենք։ Հիմա ես մասամբ եմ ճանաչում, բայց այն ժամանակ կճանաչեմ այնպես, ինչպես որ ճանաչվեցի իր կողմից։ Ալելույա! Ռուբիկը մխիթարվեց, նաև մխիթարվեցիր դու, որ հիմա ամեն ինչի որ հասկանում ենք, բայց ինչ որ բան ամենայն դեպս հասկանում ենք։ Եթե ինչ որ բան հասկացած չլինեինք, մենք այստեղ չէինք լինի։ Մենք չէինք թողած լինի մեր տունը, ընտանիքը, մեր գործերը այստեղ չէինք լինի։
մեր շատ կարևոր քիչ ունեցածից այսօր ձեռքներից մեջ ամուր բռնած չէինք բերի եւ տոպրակի մեջ կամ դույլի մեջ գցեինք։ Ուրեմն ինչ որ բան հասկացել ենք, համնարել ենք, արդեն հետքի վրա ենք, հետևից ընկած, հետևի բաները մոռացած, դեպի այդ կարևոր նպատակն ենք գնում։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Առաջի Հովանու 3:2-ը, սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, բայց դեռ հայտնի չի ինչ ենք լինելու, բայց գիտենք, որ երբ նա հայտնվի, նրա նման պիտի լինենք, որովհետև նրան տեսնելու ենք այնպես, ինչպես որ նա կա։ Ալելույա։ Ես երկրորդ գալուստի մասին եմ խոսում։ Ես վերջի մասին եմ խոսում, այն ինչ որ մեր հավատքը մեզ սովորեցնում է։ Եթե մենք մեր հավատքի մասին տեղեկություն չիմանանք, ամեն մի բանից գլուխներս կկորցնենք։ Եվ դրա համար Աստված գոնե խավար ապակու միջով որպես տեսարան ցույց է տալիս։ Իսկ հայտնությունը գիտեք ինչ, հայտնությունը, հայտնության բառը մեկնաբանվում է այսպես, պատկերացրեք, մի մեծ գաղտնի բան ծածկված է, ծածկոցով, եւ ոչ ոք չի կարող իմանալ ինչ կա տակը, բայց երբ որ մի ծայրից այդ ծածկոցը բարձրացնում են եւ նայում են ու հասկանում են, որ այնտեղ կան բաներ, սա հայտնությունն է։ Եվ Աստված մեզ թույլ է տալիս, որ այդ մեծ հավիտենական գանձերի համը առնենք, հոտը զգանք, շոշափենք, բայց իմանանք, ամբողջը չենք կարող հասկանալ, եւ բաներ կա համենայն դեպս, որ կարող ենք հասկանալ, քիչ թե շատ, համենայն դեպս Սուրբ Գիրքը թույլ է տալիս, որ հարության Հիսուս Քրիստոսի նկարագրության միջոցով եւ տարբեր հատվածների նկարագրության միջոցով հայացք գցենք այն հիանալի ժամանակների վրա, երբ մենք հարություն առած պիտի թակավորենք մեր թակավորի հետ, Հիսուս Փրկչի հետ, մերելները հարություն պիտի առնեն եւ նրան դիմավորեն, որ միասին լինեն հավիտյան ու միասին թակավորեն երկրի վրա։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ալելույա։ Ինչ մեղք են բոլոր այն մարդիկ, որոնք այս հույսը չունեն։ Ինչ մեղք են բոլոր այն մարդիկ, որոնք այս բանին չեն հավատում։ Այդ դեպքում ի՞նչ է լինելու վաղդ, կասես։ Ես ասեմ, ինչ որ մեկը շտապեց ինձ հարցներ, իսկ դու կասես, այո, կարող է վաղը հանկարծ ես մեռնեմ, բայց դա ողբերգություն չի։ Այն գանձ ինձ համար պահված է երկնքում, անթարրամ ժառանգություն, եւ ոչ ոք ինձանից չի կարող վերցնի։ Եվ եթե ես կենթանի չլինեմ այն ժամանակ, երբ որ Հիսուս գա, որ կենթանի նրան դիմավորեմ, եւ մարմինս մեկ ակնթարթում փոխվի, այն ժամանակ քեզանից առաջ, որ կենթանի ես, ես գերեզմանից դուրս կգամ նոր մարմնով, հարություն առած, որ նրա հետ լինեմ, հավիտյան, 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 հավիտյան։ Ալելույա։ Ահա թե ինչի ենք մենք հավատում, ահա ինչ հույսով ենք ապրում, ահա դրա համար, որ ոչինչը չի կարողանում մեզ ընկճել, ճզմել, ոչնչացնել, մենք ամեն անգամ այդ հայտնի կենթանու նման, փյունիկի նման մոխիրներից վեր ենք առնում, իսկ դրա անունը ավետարանը հարություն է կոչում, հարություն ենք առնում, ամեն մեռնելուց հետո կա հարություն։ Գիտեք, մինչև իսկական վերջնական հարությանը կհասնենք, մենք ամեն անգամ, ինչպես Պողոս առաքյալն է ասում, հազարավոր մահերով մեռնում ենք ու հարություն առնում։ Ալելույա։ Կան էստեղ մարդիկ, որոնք մեռել են հազարավոր մահերով եւ հարություն առել հազարավոր հարություններով Հիսուս Քրիստոսի նման։ Ալելույա։ Սա է մեզ հույս տալիս ապրելու եւ վերևից նայելու մեզ հետ պատահած ամեն անգամ ցավագին բաներին։ Ալելույա։ Ահա ամենամեծ հույսը եւ խոստումը, որ ունի քրիստոնյությունը, այսինքն ես եւ դու, որովհետեւ դու քրիստոնյա ես, բայց միթե սա հույս է միայն, ուղղակի երազանք է, կարճոք որևէ նախանշան այն բանի, որ Աստված ամեն մեկիս եւ բոլորիս միասին
նախապատրաստել է ինչ որ ավելին, քան ուղակի մեռնելը եւ փոսի մեջ ոչնչանալը։ Կա իմ հավատքը ասում է որ կա, իմ ավետարանն ասում է որ կա, իմ փրկիչն ասում է որ կա։ Առաջինը դա արդարադատությունն է, որը մեր հավիտենական ժառանգության, հավիտենական բաժնի նշանն է։ Ինչ եմ ուզում ասել։ Ասում եմ հետևյալը։ Այսօր, այստեղ այդ նշանը Աստված դրել է մեր մեջ։ Ես հիմա ցույց եմ տալիս քեզ այդ նշանը։ Ես քեզ ասում եմ, ինձ կարող են ինձ զպարտել, կարող են ինձ դատապարտել, կարող են ինձ սպանել, կարող են, ուղղակի կարող են, բայց չեն կարող այն հույսը իմ մեջ սպանել, չեն կարող այն հավատքն ինձանից գողանալ, չեն կարող այն սպասումը, որ ես ունեմ, որ իմ Աստված մի օր գալու է եւ չարերին դատապարտի, իսկ բարիներին պարգևատրի։ Կամ մեկը, որ չունի այս փափագը իր մեջ։ Երբ որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Նյուրնբերգում դատավարություններ տեղի ունենում եւ նացիստ հանցագործներին էին դատում, նրանցից ոչ մեկը չէր ընդունում, որ ինքը հանցագործ է։ Նրանք պատասխանում էին. Մենք չենք խախտել մեր երկրի ոչ մի օրենք։ Մենք կատարել ենք հրամաններ, որ պարտավոր էին կատարել։ Բայց դատավորների նստած տեղի վերևում կար Աստծո 10 պատվիրանները։ Այնպես ինչպես կա, մենք ունենալու ենք միշտ, դուք ձեր աչքի առաջ ունեցեք միշտ։ Եվ դատախազներից մեկը, հավանաբար ցույց տալով այս գրածը, հարցրեց նրանց. «Պարոնայք, իսկ միթե չկա մեր օրենքներից վեր ուրիշ օրենք»։ Ալելույա! Ես այդ օրենքով պիտի դատվեմ։ Հիմա ինչ մարդկային օրենքով ինձ կդատեն, ինձ չի հետարքրում։ Ես անհանգստանում եմ, որ այս օրենքի առաջ անմեղադրելի լինեմ Հիսուս Քրիստոսի անունով։ Ալելույա! Ալելույա! Չար նայվածքի համար եւ սրտում ցանկություն ունենալու համար այս աշխարհում չեն դատում, բայց այնտեղ դատում են, ուշադիր եղի։ Արժեքները տարբեր են։ Կարող եք գտնել մեկին, որ դատել են։ Դու քո հարևանի կնոջը շատ ես ցանկացել, շատ ուշադիր նայել ես, քեզ դատում ենք 15 տարի։ Այդպիսի բան չի լինում, բայց այնտեղ լինելու է։ Ալելույա։ Դրա համար ապրեք Աստծո օրենքով, դրա համար ապրեք արդարության օրենքով, դրա համար ապրեք թագավորական օրենքը, մի խախտեք թագավորական օրենքը, իսկ թագավորական օրենքը հետևյալն է. ընկերոջը սիրի անձիդ պես։ Ալելույա, փառք Տիրոջը։ Ամենագլխավոր հարցը այս է, թե որքան են մեր օրենքները համապատասխանում Աստծո օրենքներին։ Աստված աշխարհը պիտի դատի արդարությունով։ Մենք սպասում ենք դրան։ Սա առաջին նշանն է։ Աստված, երբ որ գա աշխարհը, պիտի դատի արդարությունով։ Նորից կրկնում եմ, կարող են քեզ ընտանիքում արդար չվերաբերվեն, կարող են խտրականություն անեն աշխատանքի վայրում, հատկապես հայերը կոնե ամեն տեղ են եւ ամեն տեղը զգում են, համենայն դեպս գախնի քողարկված, թե բացահայտ ամեն տեղ ազգային առանձնահատկություն գոյություն ունի, ազգային խտրականություն գոյություն ունի, եթե մարդիկ կան, որ ասում են, այսինչ երկրում կայն անի, այնինչ երկրում դա չկա, սուտ է եւ սուտ է։ Թող ասեմ բոլոր արտասահմանում ապրող հայերը, եթե ասում եք Ամերիկայում խտրականություն չկա, այն էլ ոնց կա։ Բայց փարիսեցիությունն այնքան մեծ է, որ այդ փարիսեցիության այս շղարշը ծածկում է։ Մի առիթով Մարգարիտ Թետչերը, այդ պողպատյա լեդին, Անգլիայի, Մեծ Բրիտանիայի թագուհին գրել է. «Քաղաքակրթության սաղմը խիստ բարակ է»։ Հասկանում ես։ Այն արիստոկրատ
աղջիկը մի օր հանկարծ ցույց կտա իր դեմքը եւ կզարմանաս։ Ինչ որ մեկի մասին խոսում եմ։ Ալելույա, զգուշ մնացեք։ Եվ արդարադատությունը առանց դժողքի եւ դրախտի ամբողջական չի լինի։ Ալելույա։ Պատիժը դա վաստակած հատուցում է։ Եվ հարց այսպիսին է. արդարադատության կշերքի նժարները պիտի հավասարվեն։ Այսինքն, պատիժը պիտի լինի համաչափ։ Եվ պարգևատրումը պիտի լինի համաչափ։ Համաչափ կատարած հանցանքին եւ համաչափ արած բարեգործություններին։ Պատիժը հավասար պիտի լինի հանցագործությանը։ Հին ուղտի օրենքը հետեւյալն էր. ծննդոց 9:6 Ով որ մարդու արյուն թափի, նրա արյունը մարդի ձեռով թափվի, որովհետև Աստծո պատկերով ստեղծեց մարդուն։ Ու նժարը պիտի հավասար լինի։ Մենք հումանիստ ենք։ Աստված հումանիստ չի, Աստված արդարադատ է։ Ես չեմ խորանում, այստեղ խորանալու տեղ կա, բայց թողենք, ես ուրիշ բանի հետևից եմ գնում։ Ղևտացից 24-րդ գլխի 17-ից 20 համարները։ Եվ այն մարդը, որ մարդ սպանե անպատճառ պիտի մերցվի, եւ նա, որ անասուն սպանե, պիտի հատուցանեն նույնի տեղ նույնը։ Եվ եթե մի մարդ իր դրացուն մի խեղություն պատճառը, ինչպես որ արել է, իրան էլ այնպես անեն։ Կոտրելու տեղ կոտրել, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ, ինչպես որ նա այն մարդին պիտի լինի իրան, եւ անասուն սպանողը պիտի հատուցանե այն, եւ այլը։ Շատերին թվում է, թե Աստված ասում էր. ատամդ կջարդեն, վերցրու դու էլ իր ատամը ջարդի։ Այդպիսի բան չկա։ Սա ցուցում էր, օրենք էր, օրենսգիրք էր դատավորների համար։ Դատավորներ, արդար դատեք։ Եթե մարդը ընդամենը ատամն է ջարդել, դիմացինի գլուխը մի ջարդեք, բավարարվեք ատամով։ Դա ամենաթողություն չէր, ինքնադատաստան չէր։ Դա ուղղակի դատավորների համար օրենք էր։ Մեր Աստվածը դատելու է արդարադատությամբ։ Մենք սպասում ենք, որ մի օր արդարադատությունը պիտի հաղթի ամբողջությամբ։ Ալելույա։ Մտածեք, այստեղ շատ կարևոր բան կա։ Ուզում եմ դու հասկանաս, ես ինչ եմ ասում։ Ուզում եմ գիտակցես, ես ինչ եմ քարոզում։ Մեզ հետ ամեն օր այս աշխարի վրա տեղի են ունենում անարդարություններ, նորից կրկնեմ, անարդարություններ տեղի են ունենում ընտանիքներում, տեղի են ունենում եկեղեցիներում, տեղի են ունենում ցանկացած հասարակությունների մեջ, տեղի են ունենում դատարաններում, ոյ Աստված դատարանները պիտի դատի արդարությունով, Աստված դատավորներին պիտի դատի արդարությունով։ Մի անհանգստացեք, ինչ որ մեկը կա, որ հասկանում է, ես ինչ եմ ասում։ Ալելույա։ Մենք սպասում ենք այդ օրվան։ Դա լինելու է արդար դատաստան եւ բոլոր քրիստոնյաների ցանկությունը կատարվելու է։ Չարերը պիտի պատժվեն եւ բարիները պիտի պարգեւատրվեն այդ օրը։ Երբ հին հույներին հարցնում էին, ինչ է արդարությունը, նրանք առանց մտածելու պատասխանում էին. արդարությունն այն է, երբ ամեն մեկ ստանում է իր ըստ իր վաստակի։ Ալելույա։ Դու ստանալու ես ըստ քո վաստակի։ Դրա համար մի արա աչքի երևալու համար։ Կկործնես, արա Աստծո առաջ։ Դու ստանալու ես ըստ քո արածի, թե լավը, թե վատը։ Դրա համար բարիք գործեք եւ մի ձանձրացեք, որովհետեւ իր ժամանակին հատուցումը կստանաք։ Ալելույա։ Ալելույա։ Փառք Տիրոջը, օրհնյալ լինի քո արդարադատ Աստվածը։ Հիմա ինչ են, ո՞նց են ներկայացնում։ Ուժն է ծնում իրավունք։ Ինչպիսի փիլիսոփայություն, դժողքից վերցրած։
Իրավունքը բոլոր մարդկանց համար Աստված հավասար է բաշխել։ Բոլոր մարդիկ ծնվում են Աստծու հաստատած կերպով։ Ծնվում են կնոջից, ծնվում են ցավով, ապրում են դժվարությունով, անկախ նրանից փող ունեն թե չունեն, դեռ պետք է պարզել։ Շատ փող ունեցողներն են շատ տարապում, թե քիչ փող ունեցողներն են քիչ տարապում, եւ բոլորը միանվաղ, միանման մեռնում են ու հողի մեջ են դրվում, եւ վերջ։ Եվ գնում են պատասխան տալու։ Ալելույա։ Փառք Տիրոջը, արդար հատուցում կա։ Հիսուս երբ որ կա, արդար պիտի հատուցանի։ Ալելույա։ Ամեն մեկը արդար հատուցում պիտի ստանա։ Սուրբ Գիրքը սովորեցնում է եւ պահանջում մեզ, որ գործարք կնքելուց արդար գործարք կնքենք։ Լսում ես։ Գործարք կնքելուց արդար գործարք կնքի։ Երբ որ դիմացիդ չի ջոկում, որ դու իրան խափում ես, նա մի օր կջոկի եւ դառը կհառաչի, իսկ այդ դառը հառաչանքը կհասնի արդարադատ Աստծուն, եւ նա այդ հառաչանքի համար քեզ արդար կպատժի, եւ դու կասես. Տասանորդ եմ տալիս, ինչու է այսպես լինում։ Շատ էլ ճիշտ է լինում, որովհետեւ դու գործարքիդ մեջ արդար չեղար։ Ամեն։ Ալելույա։ Ասում եմ, ունեցեք ճիշտ կշերք, կշրակար նկատի ունեմ, եւ ճիշտ մետր, չափի միավոր։ Ալելույա։ Եվ եթե գործարքես անում արարարթությամբ, իսկ վարձատրությունը թող լինի նույնպես վարձատրության, արդարությամբ։ Ալելույա։ Աստված հիմա է մեզ սովորեցնում, որովհետև մեզ ցույց է տալիս, թե ինչ պիտի լինի։ Շատերը կուզենան իմանալ այն ինչ որ ես ու դու գիտենք, բայց չգիտեն։ Ես համոզված եմ, շատերը եթե այսքան խորությամբ իմանան մեր իմացածը, իրանք շատ իրենց գործերի մեջ, իրենց կշռակարը կփոխեն, իրենց մետրը կփոխեն, իրենց պայմանագրերի որոշ կետեր կհանեն։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Բայց ես էստեղ եմ, որ այս մասին ասեմ։ Անգամ Սուրբ Գիրքը նաև Հոբելյան տարվա մասին էր խոսում, որում բոլոր պարտքերը ներվում էին։ Երբեմն եղեք ողորմած, ձեր երկնավոր հոր նման, որովհետև ձեր երկնավոր հայրը մի օր ան ողորմ պիտի դատաստանանի քեզ համար, եթե դու այսօր այստեղ ողորմություն չես անում։ Ալելույա։ Ողորմած եղի, եղի ողորմած։ Ալելույա։ Երբ որ մարդը չի կարողանում մի սպանի, մի խեղդի, մեր օրերում դա տեղի է ունենում, մարդիկ անգամ ինքնասպանություններ են անում, անխոհեմա գտնվելու պարկա վերցրել, եւ հիմա այդ պարկի տոկոսները հարյուրապատիկ անգամ գերազանցում են վերցրած բուն պարկին, եւ այս մարդուն հասցնում են մինչեւ ինքնասպանության։ Այդպիսի բան մի արեք, երբ որ կզգաք, որ մարդն ի վիճակի չի, նախ աշխատեք չխափվեք։ Ասեմ ձեզ բոլորիդ, երբ որ ձեզանից պարկ են ուզում, ասում են 3 օր հետո կտանք, հաստատ իմացեք խափումը։ Այդ 3 օրվա մեջ ի՞նչ պիտի լինի, կամ այդ 1 շաբաթվա մեջ ի՞նչ պիտի լինի։ Մի տվեք, իսկ տալուց տվեք այնքան, գիտենալով, որ չի վերադարձնելու, որ սիրտդ պատրաստ լինի, ծա թողեք։ Չէ, մի արեք։ Խնդրում եմ ձեզ, փորձի, հետո կասես այն մարդը ճիշտ էր ասում։ Ալելույա։ Բայց դու, երբ որ ալևս անխոհեմ բան ես արել ու շատ ես տվել ու չի վերադարձնում, ուղղակի ողորմա իրան ու բաց թող։ Այդպես ավելի հանգիստ կապրես։ Չեք հավատում, փորձեք ուրիշ կերպ, հետո կհասկանաք, որ այն մարդը ճիշտ էր ասում։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ես էստեղ Աստվածաշնչյան Շալոմի մասին էի որոշ բաներ գրել, բայց ավելի լավ այս խորությանը մի ուրիշ առիթով, որովհետև այնտեղ լինելու է ուղղակի խաղաղություն։ Երկրորդ նշանը, որ Աստված տվել այստեղ նաև համ առնելու, իսկ այնտեղ լինելու է ուղղակի կենսակերպ, դա սերն է,
սեր, ալելույա, փառք Տիրոջը, ինչպես արդարադատության ծարավը, այնտեղ պիտի հագենա, այնպես նաև մեր ժառանգությունը, մեր բաժինը Տիրոջ մեջ պիտի լինի սիրով. Օրինակ, մենք այստեղ վայելում ենք ընտանեկան սերը կամ սեր ընկերների հանդեպ, եւ սերը միշտ մեծ սերը իր առաջ հավիտենական հարց է տնում. Ես քեզ սիրում եմ հավիտենական սիրով, դա ասում են սիրահարներն իրար, եւ ճիշտ են անում, որ ասում են, որովհետեւ եթե իսկական սեր է, սերը ժամանակավոր չի լինում, սերը լինում է հավիտյան։ Սուրբ գիրքն ասում է, որ սերը, իսկական աստվածային սերը չի մեռնում, ոչ թե փողի նկատմամբ սերը, ոչ թե կրքի նկատմամբ, չգիտեմ ինչի նկատմամբ սերը, այլ իսկական աստվածային սերը չի մեռնում, սերը մնում է հավիտյան, մնացած ամեն բաներն անցնում են, եւ շատ բարեպաշտ մարդկանց նման ես էլ շատ եմ սիրում իմ կնոջը, իմ երեխաներին, եւ որովհետեւ շատ եմ սիրում, ես շատ հոգում եմ նաև իրենց համար, աշխատում եմ հնարավորության սահմանում ամեն բանում նրանց կարողանամ օգուտ բերել, օրհնել, եւ ամեն նրանց հետ հանդիպելուց ես մեծագույն բավականություն եմ զգում, մեծագույն բավականություն, անկեղծ ասեմ, քիչ առաջ էլ էստեղ նստած մեծագույն բավականություն էի ստանում, օ, ինչ որ սովորացրել եմ, ալելույա, ալելույա, դեռ մի բան էլ ավելին, երբ որ անհայտության առաջ կկանգնես, զոհասեղան շինի, միթե մեծագույն հայտություն չի, ուղղակի վերցնել ա պետք, ձեռնտու չի, շատ ա ձեռնտու, երբ որ չես հասկանա սրանից հետո ինչ պիտի լինի, ասեմ քեզ, զոհասեղան շինի, Աբրահամը չգիտեր հաջորդ հանգրվանը ուր պիտի լինի, զոհասեղան շինեց, զոհասեղանի Աստվածը տնորինում է քո ճակատագիրը, իսկ նա ով որ սիրում է, գաղտնիքները բացահայտում է, ալելույա, զոհասեղան շինի, ալելույա, փառք Տիրոջը, ես նրանց համար ջերմեռանդ աղոթք եմ անում, հատկապես այն ժամանակ, երբ որ նրանցից մեկը հիվանդ է կամ դժվարության մեջ է, եւ Աստված գիտի, որ իմ աղոթքների առյուծի բաժինը, մեծամասնությունը ուղված է հենց նրանց, ով դժվարության մեջ է եւ ով հիվանդ է, ալելույա, եւ դա ես անում եմ սիրուց տված, սիրուց դրթված, բայց պատահում է, որ մենք նաև կորցնում ենք մտերիմ մարդկանց, Սուրբ գիրքը մեզ սովորեցնում է, որ կյանքը եւ սերը մեզ ուղեկցելու են հավերժ, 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 ալելույա, ես գիտեմ, որ ձեզ սիրելու եմ հավերժ, ես գիտեմ, որ ձեզ սիրելու եմ հավերժ, քանիստ եք պատրաստ կամ քանիստ եք վստահ, որ երկնքում եք լինելու, դու ընդեղ ինձ ավելի շատ ես սիրելու, ես ընդեղ քեզ ավելի շատ եմ սիրելու, մենք ընդեղ շատ ենք սիրելու, որովհետև սիրուց բացի ընդեղ ուրիշ բան չի լինելու, ընդեղ արդեն ամեն ինչ իմ քո դուրը կգա, ճղճղան ձայնս կամ առոգանությունս կամ արդեն ընդեղ ուշադրություն չես դարձնի, ալելույա, փառք Տիրոջը, մեր մեջ այսքան սեր, այսքան զգացմունք Աստված չի դրել նրա համար, որ մի օր այս ամեն գեղեցկությունը, որ դրսևորվում է սիրո պատճառով, վերջանա, եւ մենք հայտնվենք ընդամենը մի սառը փոսում, եւ ամեն ինչ վերջանա այդ փոսում, ոչ, ոչ, եւ դարձյալ ոչ, սերը
երբեք չի վերջանա։ Ուրեմն ասեցի առաջին արդարադատություն, Աստված ամեն բան իր տեղն է դնելուց, ինչ էլ պատահի քեզ հետ։ Ես գիտեմ, երբեմն շատ խորն է ցավացնում, բայց նայի վերև, իմ Տերը մի օր ամեն բան լույսի է բերելու, որովհետև ասեց, չկա ծածուկ բան, որ չհայտնվի, և գաղտնի բան, որ չբացահայտվի։ Գնացեք խոսեք ձեր ներքին սենյակներում, ես առիթ կստեղծեմ, որ կտուրների վրա քարոզեն այդ մասին։ Ալելույա։ Ձեր գաղտնիքները խոստովանեք Աստծուն, ապաշխարեք դրանցից, թե չէ մի օր խայտառակ եք լինելու։ Այստեղի խայտառակությունը դեռ չի։ Քրիստոնյաների շատ-շատերի գաղտնիքները պիտի բացահայտվի բոլոր Սուրբ Համայնքի առաջ։ Փրկվածները այնտեղ պիտի ամաչեն։ Ես չեմ ուզում այնտեղ ամաչեմ։ Դրա համար Պողոս Առաքյալն ասում էր, եթե մենք մեզ դատելու լինեինք, չէինք դատապարտվի, բայց դատվելով Աստծուց խրատվում ենք, որ աշխարհի հետ չդատապարտվենք։ Ալելույա։ Փառք Տիրոջը, ես սպասում եմ արդարադատ Աստծուն, ես սպասում եմ այն Աստծուն, որ սեր է։ Ալելույա։ Եվ այնտեղ սիրո թագավորություն պիտի լինի։ Քրիստոնյությունը, այսինքն ես եւ դու նաեւ հավատում ենք մարմնի հարությանը, աշակերտները չէին կարողանում այս լուրի մասին լռել, նրանք քարոզում էին Հիսուսի հարության եւ երկրորդ գալուստի մասին։ Ալելույա։ Ալելույա։ Պողոս Առաքյալը կանգնած թագավորի առաջ ասում էր, ինձ դատում են իմ հույսի համար մեռելների հարության մասին։ Ինչ սրա համար դատում են։ Եթե անգամ կդատեն, չհրաժարվեք սրանից։ Եթե մեռելների հարություն չկա, ուրեմն քրիստոնյությունը սուտ է։ Ես հարություն պիտի առնեմ անապական մարմնով։ Ոչինչ, որ նրանք, ովքեր մինչև Հիսուսի գալը ավելի շուտ են ննջում և գերեզմանի մեջ են տրվում, ոչինչ, որ որդերը նրանց մարմիններն ուտում են, մի օր այդտեղից մի փառավոր, մի լուսավոր Հիսուս Քրիստոսի մարմնի նման մարմին պիտի դուրս գա։ Ալելույա։ Եվ հավետ չի մեռնելու, որովհետև այնտեղ ոչ լաց է լինելու, ոչ մահ է լինելու, ոչ արտասունք է լինելու։ Ալելույա։ Մի օր մենք կտեսնենք արդարությունը հաղթանակած, ինչին մենք այնպես ուժեղ ձգտում ենք, ալելույա։ Իսկ Քրիստոսի հարությունը ենթադրում է, որ նրանք, ինչպես նաև մենք, մի օր նորից կվիրամիավորվենք մեր հավատացյալ ամուսինների և կանանց հետ, երեխաների և ծնողների հետ, մեր հավատացած ընկերների հետ, որոնք ծարավ են և սպասում են այդ մեծագույն հանդիպմանը, ալելույա։ Մենք երկնքի մեջ փոքրիկ թևերիկներով թրչող հրեշտակների նման ամորֆ մարմիններ չենք ունենալու, մենք Հիսուս Քրիստոսի փառավոր մարմնի նման մարմին պիտի ունենանք, ալելույա։ Դու զարմանում ես, քո տատիկի պատմածը ուրիշ է, ավետարանը շատերի տատիկի պատմածից է ուրիշ, ավետարանը շատ հովիվների պատմածից է ուրիշ, ավետարանն իրական է։ Այո, փառք ասում, հայրս դեռ կենդանի է, հայրս Տիրոջ մոտ, հայրս Տիրոջ մեջ ննջեց, ես մի օր գրկելու եմ իրան, ես նրան գրկելու եմ, նրա հետ զրուցելու եմ, նրանով մխիթարվելու եմ, նա ինձանով պիտի մխիթարվի մի օր, և դրա համար ես ջանք եմ անում, իմ ամենամեծ ջանքն այն է, հավատացնում եմ ձեզ, ամենամեծ ջանքն այն է, որ իմ ընտանիքն ամբողջությամբ փրկվի, որովհետև ես ուզում եմ, շատ եմ սիրում իմ ընտանիքին, և ուզում եմ իմ ընտանիքի հետ հավետ լինեմ այնտեղ Տիրոջ հետ, այնտեղ ես սիրելու եմ իմ ընտանիքին հավերժ, այնտեղ իմ ընտանիքը սիրելու է հավերժ ինձ։ Այսօրվա փոքրիկ բաները, որ կան, իմ արածը նրա դուրը չեկավ, իր արածը իմ դուրը չեկավ, դրանք այլևս մոռանալու ենք, մենք սիրելու ենք, մենք գրկելու ենք, մենք վայելելու ենք, ալելույա։ Որտեղից ես վերցրել? Ավետարանից։ Եվ ով ուզում է, կարող եմ 20 ժամ իրան բացատրել և 20 ժամ ապացուցել, հազարավոր տեղերով։
Մենք հարություն պիտի առնենք։ Եղբայրները, որդիակները, մենք Աստծո որդիներ ենք եւ չգիտենք ինչ պիտի լինի, բայց երբ որ նա հայտնվեց, նրան նման կլինենք։ Ասա նրան նման։ Հիսուսին նման։ Ես Հիսուսին նման պիտի լինեմ։ Ես Հիսուսին նման լինելու մեծ ժառանգություն ունեմ, որովհետեւ Աստծո որդի եմ, Քրիստոսի Աստծո ժառանգ եւ Քրիստոսին ժառանգակից։ Ալելույա։ Դրա համար ջան կարեք, որ ձեր ամբողջ ընտանիքը փրկվի։ Թող ձեր փող բերող ամուսինն ապաշխարի, թող փողը քչանա, բայց որ հավիտյան լինեք ձեր սիրելի ամուսնու հետ, ձեր կնոջ հետ։ Թող ձեր փող բերող տղան էլ փող չբերի, սոված մնանք, բայց միասին լինեք երկնքում։ Ալելույա։ Մենք սպասում ենք սրան։ Իհարկե ամեն ինչ գին ունի, ամեն ինչ ինչ որ բան արժի։ Հենց այդ հարության հեռանկարը Պողոսին ներշնչեց, որպեսզի Պողոսը գրի. Ով մա, ուր է քո խայթոցը, գերեզման, ուր է քո հաղթությունը։ Ալելույա։ Մենք սպասում ենք մեր փրկչի երկրորդ գալստյանը։ Փառք Տիրոջը։ Մահը մեր հավիտենական ժառանգության տեսակետից ինչ է։ Սուրբ Գիրքն ասում է, որ մարդկանց տրված է մեկ անգամ սահմանված է մեկ անգամ մեռնել եւ հետո դատաստան։ Քրիստոնյաներս հավատում ենք, որ մարդը մահից անմիջապես հետո հայտնվում է Աստծո ներկայության առաջ եւ դատվում է։ Ընդունեց թե մերժեց Հիսուս Քրիստոսին հիմքով։ Հիսուսն ասեց լավ ավազակին. Այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Պողոս առաքյալն ասում է. Այս մարմնից դուրս գալով Տիրոջ մոտ ենք մտնում։ Ռումիկ եղբայր, հիմա էլ ոնց որ թե թաղման պատգամ ես տալիս։ Լսի, այս պատգամը լսի մինչև մեռնել ես, թե չէ այն օրը Ռումիկ եղբայրը կտա, թե մի ուրիշ, դու ոչինչ չես լսի, ոչինչ չես հասկանա, որովհետև քո զգարաններն այլևս չեն լսի։ Այսօրա քեզ պետք լսել, այսօրա քեզ պետք լսել, եւ լսի, եւ ճիշտ ես անում, որ լսում ես։ Ալելույա։ Եվ այս դատաստանը կոչվում է անհատական դատաստան եւ տարբեր է ընդհանուր դատաստանից, որը տեղի պիտի ունենա Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստից հետո։ Աստծո շնորհքի մեջ ննջածների մարմինները հանգչում են Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստին սպասելով եւ Հիսուսի հետ արդարների հարությանը։ Իսկ ովքեր չեն մեռնում Աստծո շնորհքի մեջ, Հիսուսի հավատքի մեջ, նրանք բաժանվում են Աստծուց գնալով դժողք։ Ալելույա։ Փառք Տիրոջը, Տերն ինձ ազատել է դժողքից, Տերն ինձ ազատել է այս հեռանկարից։ Ծափ տուր եթե նայես քեզ։ Ալելույա։ Ինչ որ մի մեծ անհավատ ու քարասիրտ կարող է հանկարծ նայու ասի, «Էս ինչ էս միամիտ մարդիկիս ինչի վրա են ուրախանում»։ Ես ուրախանում եմ հավիտենական արժեքով։ Հետարքիրա, ողորմելի, դու ինչով ես ուրախանում, փողով։ Ալելույա, փառք Տիրոջը։ Ոմանք ասում են, սիրող հայրը չի կարող մարդկանց դժող կուղարկել։ Այո, Աստված ոչ մեկին երբեք, ոչ մի պարագայում չի ուղարկում դժողք, բայց տալիս է ամեն մեկին ազատ կամք ընտրելու, գնալ դժողք, թե դրախտ։ Այնպես որ ես իմ ընտրությունն արել եմ։ Աստված ինձ դժողք չի ուղարկում, Աստված ինձ դրախտ էլ չի ուղարկում։ Աստված ասում է, դնում եմ քո առաջ կյանքը եւ մահը։ Ընտրի կյանքը, որ ապրես, ինչու մեռնես։ Ես իմ ընտրությունն արել եմ։ Եթե դու ես արել, ասա, ես իմ ընտրությունն արել եմ։ Ես դժողք չեմ գնալու, որովհետեւ ինչու, որովհետև այնտեղ վատ է։ Իսկ ուր պիտի գնաս դրախտ, ինչու, որովհետև այնտեղ լավ է։ Ալելույա։ Որովհետև Աստված ինձ խելք է տվել ընտրություն կատարելու։ Ես ընտրել եմ լավը։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Իսկ ինչի է նման դժողքը։ Դա իրական վայր է եւ հիմնական պատիժն այնտեղ համարվում է հավիտենական բաժանումը Աստծուց։ Աստվածաշնչյան
նկարագրության այս կերպարը կրակի լճի ուղված է այն բանին, որ մեր մեջ արթնացնի այն տանջալի բաժնի, ով այնտեղ է հայտնվելու։ Դու չես ուզում այնտեղ հայտնվես։ Դրա համար թող միշտ այս արթուն մնա քո մեջ։ Հավերժական բաժանումը տիեզերքի թագավորից, արարչից, բարի հորից, սիրող Աստծուց, դա ամենամեծ պատիժն է։ Ալելույա։ Կարոտած մարդիկ կան էստեղ։ Աստված ձեր կարոտը շուտ լրանա, հանդիպեք նրան։ Բայց դուք պատկերացնում եք հավերժական բաժանումը։ Ինչպիսի մեծ ցավ է լինելու։ Վերջին դատաստանին միայն երկու արտահայտություն ենք լսելու։ Կամ պիտի լսենք ապրես, բարի և հավատարիմ ծառա, կամ էլ ինձանից հեռու գնա։ Որն ես լսելու, ես որոշել եմ։ Ամեն ինչ պիտի անեմ, որ ապրեմ այնպես, որ լսեմ, ապրես, բարի և հավատարիմ ծառա։ Ալելույա, կան մարդիկ։ Փառք Տիրոջը։ Քրիստոնյաներս հավատում ենք, որ երկրորդ գալուստն ավարտվելու է վերջին դատաստանով։ Երբ Հիսուսը գա, Քրիստոսով ննջածների հոգիները դուրս կգան դրախտից, որ ընդունեն իրենց անապական մարմինները։ Թե չէ ոնց պիտի լինի։ Մարմինը պիտի հողից բարձրանա, հոգին պիտի դրախտից գա և միանան իրար։ Դրախտից պիտի դուրս գան և միանան իրենց մարմիններին, որ Հիսուսի հետ լինեն հավիտյան։ Որովհետև շատ պարզ է, Սաղմոս 2-ն ասում է, ուղարկում ես հոգիդ, ապրում ենք, ծնվում ենք, վերցնում ես հոգիդ, մեռնում ենք և հողին ենք դառնում։ Պիտի դրախտում պահված մեր հոգիները, եթե մինչև Հիսուսի գալը մենք մեռնենք, պիտի դուրս գա դրախտից, միանա մարմնին, դառնա Հիսուս Քրիստոսի նման կատարյալ մարմին, կատարյալ անձ, ալելույա։ Իսկ կենդանի եղող հավատացողները նույն կերպ պիտի կերպարանափոխվեն մեկ անկնթարթի ընթացքում։ Արդարադատ Աստված, կատարյալ դատավորը, եթե չպատժի և չպարգևատրի, ուրեմն արդարադատությունը, որին մենք սպասում ենք, գոյություն չունի։ Բայց արդարադատն Աստված և պատժելու է, և պարգևատրելու է։ Ապրես, մտի քո հոր ուրախությունը, քանի որ շատ քիչ բաների մեջ հավատարիմ եղար, ես քեզ տնում եմ շատ բաների վրա, 10 քաղաքի վրա եղիր, ալելույա, Փառք Տիրոջը, դա տեղի է ունենալու, քրիստոնյաները հավատում են, որ Մայր Թերեզան և Ադոլֆ Գիտլերը պիտի դատվեն տարբեր ատյաններում և տարբեր կերպ, ալելույա, բոլոր քրիստոնյաներս պիտի դատվենք, բայց պատիժ ընդունելու համար չէ, այլ պարգևատրում ընդունելու, որ Աստված այդ դատաստան կոչվածը պիտի որոշի, ում ինչպիսի փառք, ում ինչպիսի պսակ, ում ինչպիսի վարձք, ալելույա, մտածեք ես մասին։ Դատաստան է լինելու նաև հավատացյալների համար, բոլոր հավատացյալների համար, և մենք պիտի մտածենք լուրջ։ Շատ էր այն օրը պիտի ասեն, տեր, տեր, բաց մեզ։ Ես այն օրը չեմ ասելու, տեր, տեր, բաց մեզ, որովհետև իմ առաջ բաց է լինելու։ Եթե դուրը փակա քո առաջ, այլևս չասես տեր բաց, չի բացվելու այն։ Քո առաջ դուրը բաց պիտի լինի։ Ամեն, ամեն, Փառք Տիրոջ, այդ հնարավորությունը կա և գիտենալու, լսելու հնարավորությունը։ Եվ ենտեղ լսելու է նաև կանգնացնելու է աջ ու ձախ, ովքեր են լինելու։ Ես հավատում եմ, որ նրանք լինելու են քրիստոնյաները։ Տեր, նախ տեր, երբ տեսանք ու չարեցինք, կողքդ նստած քույրիկին եղբորը չարեցիր, ինձ էլ չարեցիր, իրար հետ էիք նստած։
Հիսուս երբ որ կա, այս աշխարը նորից պիտի ստեղծվի, որովհետև Աստծո մտահղացումը պիտի իրականանա։ Հիսուս Քրիստոս պիտի թագավորի ամեն արարածի վրա, և ամեն բան նրա ոտքերի տակ պիտի դրվի։